вообще приятно удивлена первой вовлеченностью. Второе, это то, что люди горят своими проектами. И третье, что действительно есть такие, ну, я бы сказала, мирового уровня проекты. Հենց այստեղ է տեղի ունենում այն ծիլերի, սերմերի հողի մեջ դնելը, որից հետո շատ մեծ տնտեսական ծառեր են բարձրանալու։ Եւ պետք չի վախենալ իրար անուն հարցնել, պետք չի վախենալ իրարից խորհուրդ հարցնել, պետք չի վախենալ անգամ ձեր ամենաթանկ ու թաքուն գաղափարը քննարկելու որևէ մեկի հետ, որովհետեւ մի խելքը գուցե լավ է, բայց երկուսը 1000 անգամ ավելի լավ է։ Մենք արդեն դուրս ենք գալիս եզրափակիչ։ Մեր սպասումները արդարացանք, նկատեցինք, որ ծրագրերը փոփոխվում են եւ օր օրի լավանում են, եւ այսօր կարելի է ասել, որ նախագծերի մոտ 50%-ը ամբողջովին փոփոխվել է իր կառուցվածքը եւ ավելի պատրաստված է ներկայանալու ներդրողներին։ Հայկ Մկրտչյանի բլոգում տեսել եմ հայտը, որ գոյություն ունի BizUp կոնֆերանս, մեծ հետաքրքրություն եմ բիզնեսի հանդեպ, որոշեցի դիմեմ, բայց որպես կամավոր, որովհետև արդեն քանակը մասնակիցների սահմանափակ էր ու ես չէի հասցրել դիմել։ Ուղղակի բոմբ է ստեղ գտնվելը, որովհետև անընդհատ նոր բան ես սովորում, նոր գիտելիքներ, նոր փորձի մասին ես իմանում, թե ինչ ձախողումից ոնց են հասել հաջողության։